Այսօր Չեմպիոնների լիգան մեկնարկելու է իր ողջ չքեղությամբ անգլիական դիմակայություն, իսկ այստեղ Vivaro News-ում լինելու է Vivaro News-յան դիմակայությունը։ Այսպիսով, այս թիմերը բավական գոլառատ հանդիպումներ են անցկացրել Պրեմիեր լիգայում, վերջի երկու հանդիպումներին գրանցվել է 12 գոլ, և այդ պատճառով կարծում եմ, որ այս հանդիպումը ևս գոլառատ է լինելու, և գրանցվելու է 2.5-ից ավել գոլ, և Մանչեսթեր Սիթին ոչ մի դեպքում առավելությունը չի զիջելու Լիվերպուլին։ Այս իրադարձության համար Vivaro-ն սահմանել է 2.39 գործակից։ Դե ինչ, 3 մեկնարկեցին Չեմպիոնների լիգայի 1/4 եզրափակիչի հանդիպումները, բավականին հետաքրքիր ստացվեցին, բայց այսօր կարծում ավելի հետաքրքիր հանդիպումներ մեզ սպասվում։ Այս անգամից բաժին է հասել Liverpool-Manchester City հանդիպումը։ Բավականին բարդ խաղ է, բավականին դժվարություն է առաջացնում այժմ խաղադրույք կատարել, բայց այս անգամ որոշել եմ այսպիսի խաղադրույք կատարել, դա կլինի Manchester City-ին չի պարտվի այս խաղում, և երկու թիմերն էլ գոլի հեղինակ կդառնան, որի համար Vivaro-ն առաջարկել է 2 գործակիցը։